Խնդրեմ։ Մի լրացում անեմ կոլեգայիս ասածին, նույն Դանիել Հովհաննիսյանը այս քաղաքական չեզոքության մասին պահանջի հետ կապված տարիներ շարունակ առնվազն երկրորդ ու երրորդ նախագահների դեմ հրապարակումներ է արել, դա բոլորս հիշում ենք։ Ու բուն հարց է ֆինանսավորման մասով, պահանջի մասով։ Օրինակ այդ օբյեկտիվության սկզբունքը ոնց է որոշվելու, այսինքն եվրոպական կառույցներից, ՀԿ-ներից պայմանական անկախ դիտորդին տրամադրված ֆինանսավորումը օքեյ է լինելու, բայց ինչ որ Հայաստանի ներսում ինչ-որ անհատի Ես կարծում եմ, որ դուք այդ հարցը պետք է տաք պարոն Հովակիմյանին, ինչպես նաև տիկին Ջուլհակյանին, որը այս օրենքի նախագծի հեղինակն է, բայց կարող եմ իմ ենթադրությունը անել, որ եթե օրինակ ձեզ ֆինանսավորել է Սորոսի հիմնադրամը կամ Եվրոմիությունը, այդ նորմալ է, այսպես ասած, իսկ եթե ձեզ ֆինանսավորել է Սամվել Վարդանյանը, դա նորմալ չի։ Դա նորմալ չի, որովհետև Սամվել Վարդանյանը ընդհանրապես ասած ինչ-որ կասկածելի վարքագիծ դրսևորող քաղաքացի է։ Հասկանում եք, այ ինչու՞մ է աբսուրդայնությունը, այսինքն բացարձակ որևէ օբյեկտիվ չափանիշ այստեղ չկա։ Կա, այսպես ասած, ըստ ճաշակի, ով է մեզ ձեռ տալի, ով մեզ ձեռ չի տալի։ Այս ճաշակի էլ որոշել են, ֆինանսավորման աղբյուրը նորմալ է, թե նորմալ չի։ Հասկանում եք։